Արդյունեցանք քեզ որևէ ձևով ներկայացնելու։ Դե ասա, ինչ կերպ պատմենք Մոնտեմելքոնյան, Ավո, Հայրենիքի նվիրյալ, Արցախի արծիվ, Մարտունու շրջանի հրամանատար։ Ոչ մի ձևով, այլ ավարտված է արդյոք մեր սուրբը։ Ոչ, ոչ, թե շատ տարածումներ կան, որոնք իրենց ձեռքի մեջ են, շատ տարածումներ, շատ գործիք, այս շրջանի բոլոր շրջաններում էլ մեկ բան կա, որ ինձ Հայաստանը և Հայաստանի ժողովուրդը պետք է հասկանան, որ պատրաստի մեջ ենք, պատրաստում ենք փոմորթ ուժը պետք է զորաշարժեմ այս պատրաստի համար, որովհետև շուտ վերջացնենք, ինչքան կամաց աշխատենք, այնքան երկար մի լայն, այնքան դժվար մի լայն, այնքան զոհեր մի լայն, պետք է հիմա մեր ապուշ ուժը դրենք աս գործի մեջ, հաղթենք ու վերջ, հաղթյուն վիլավ միայն